Բարև ձեզ, Օրագիր Նյուզի եթերում օրակարգն է, տաղավարում այսօր հյուրընկալել ենք տնտեսագետ, Հայ-ԱՔՖ միավորման անդամ Հրայր Կամենդատյանին։ Բարև ձեզ, պարոն Կամենդատյան։ Շնորհակալ եմ, որ այստեղ եք։ Համեցեք։ Պարոն Կամենդատյան, բարերար Սամվել Կարապետյանի շուրջ ծավալվող զարգացումների ֆոնին քաղաքական իշխանությունները ամենաբարձր մակարդակով հայտարարել են հեծը պետականացնելու մտադրության մասին։ Այսօր էլ Նիկոլ Փաշինյանն արդեն հայտարարեց, որ կա կոնկրետ ծրագիր եւ առաջիկայում մենք զարգացումների ականատես կլինենք։ Ինչ եք կարծում, իշխանությունը կհամարձակվի գնալ այս ճանապարհով եւ եթե այնուամենայնիվ դա տեղի ունենա, մենք ինչ հետևանքների կարող ենք բախվել այս դեպքում։ Պետք է նախ հասկանանք ով է հայտարարողը եւ ինչ է հայտարարում։ Հայտարարողը մարդ է, որը որ չունի գիտելիքներ, ակադեմիական իմաստով կարծես նա մերկ է, եւ նույնիսկ բանասիրական կրթությունը, որ ժամանակ առաջ նրանք տարփողում են, նա որոշակի ակադեմիական հաստատում, այսպես ասած, տեղեկանք չունի։ Ինչ վերաբերվում է արդեն տնտեսական հարցին, տնտեսական օրենքները, տնտեսական հարցերը դրանք պահանջում են հիրավի խորը գիտակցություն, հիրավի մասնագիտական պատրաստություն եւ ինչու՞ չէ իրական տեսական գիտելիքներ։ Տեսական գիտելիքներ այն իմաստով, որպեսզի տնտեսական օրենքների դեմը չփակես։ Տնտեսական օրենքները դրանք բոլորից ուժեղ են, հզոր են, ապրիորի, մեզանից անկախ նրանք գործում են եւ մեզանից անկախ գործելը նշանակում է, որ ցանկացած վոլյունտարիզմ, ցանկացած ինքնակոչ, ինքնասիրահարված, նարցիսստական այսպես մոտեցումներ, ինչ որ փոփոխությունների, ռեֆորմների չպատրաստված, բերել է կոլապսի։ Քաղաքական նպատակահարմարությունից Այո, քաղաքական նպատակահարմարությունից ես նույն անձնավորության հետ կապված չեմ ուզում շատ բաներ ասեմ, ընդհանրապես ասեմ, որ որն է լինելու նման վոլյունտարիզմի գինը։ Դրա գինը լինելու է մի քանի կոմպոնենտներով, բաղադրիչներով մենք քննարկենք։ Առաջին գաղտնիք չէ, որ կոնցեսիոն պայմանագրով կարելի ասել ժամանակին հեծը սեփական աշնորհված խումբը, Տաշիր խումբը, նա բաղդատել է իր բաժնեմասերը նաև Կիպրոսում, Լիխտենշտեյնում, տարբեր տեղերում գրանցված ձեռնարկությունների միջև հասկանալի տնտեսական նաև նկատառումներից ելնելով։ Եվ այս խլելու պատկերացումը, որը 90-ականների թվականի ընդհանուր տրիլերը հիշեցնում, սա չի աշխատելու Հայաստան, որովհետև նախ Հայաստանում չկա պետականացման, ազգայնացման մասին օրենք։ Եվ այս վարչախումբը իր մեջ չունի, ես վստահեցնում եմ, չունի տեսական, կիրառական, գիտելիքնոյցող տնտեսագետների, ֆինանսիստների այն խումբը, որոնք կարող են հիրավի դժվարագույն այդ օրենքը մշակել եւ այդ օրենքը մշակել այնպես, որ օրենքը հետագայում չարիք չդառնա Հայաստանի Հանրապետության եւ Հայաստանի տնտեսության համար։ Երկրորդ, այստեղ պետականացում, ազգայնացում այդ բառախաղը դնենք մի կողմ։ Եթե նրանք պատրաստվում են որոշակի գործողություններ իրականացնել, եւ գործողությունը բնավ չի նշանակում նրանք ենթակայաններում ԿՊԱ-ական այսպես ասած փակել բացելու պրոցեդուրա են կատարել, ոնց որ դատարանների հետ էին կատարում կամ փորձում են իբր թե Սուրբ Էջմիածնի հետ կապված ման գործողություն։ Սա նշանակում է, որ նրանք առնվազն պետք է հատուցեն սեփականատիրոջ վճարած գումարը կոնցեսիոն պայմանագրի սկզբնամասում ձեռք բերած ակտիվների գումարը, երկրորդ պետք է վճարեն սեփականատիրոջ կողմից կատարված ներդրումների, փաստաթղթավորված են այդ ներդրումների ամբողջ ծավալը պետք է վճարեն, պետք է վճարեն ներդրումների հետ միասին հարակից սահմանակից բազմաթիվ օպերացիոն ծախսեր, որ նրանք կատարել են, դա իր հերթին, պետք է վճարեն, քանի որ այստեղ քաղաքական վեճի խնդիր կարծես նաև կա, պետք է վճարեն նաև բաց թողնված եկամտի հնարավորությունը, որովհետև բաց թողնված եկամուտը առնվազն ընդհանրում է, որ ինչ որ X պահին որևէ գործողություն կատարել, որը խաթարել է բնականոն աշխատանքը հեծի, ընդհանրում է, որ այստեղ մենք գործ ենք ունենում բաց թողած եկամուտ հետ։ Դրանից զատ կա նյութական եւ բարոյական, այսպես ասած, վնասի փոխհատուցման խնդիրներ, ամբողջ հարցը գիտեք որն է։ Ամբողջ հարցը նա է, որ Հայաստանի Հանրապետության ներկա ղեկավարը դեռևս ներկա ղեկավարը նա փորձում է հարցը տանել ինչ որ մանկական չասեմ, բայց հստակ ուղղորդված ճանապարհով,
վստահորեն, որ օրենքների հետ կապ չունի։ Եվ միայն օրենքների միջոցով գալիս ամիջը հասկանալ, մտածել եւ ամենակարևորը դա պետք է չխանգարի տնտեսության, որովհետեւ հեցի իբր թե պետականացում կոչված այդ օպերացիան, որը տապալվելու է։ Ես ես վստահեցնում եմ, որ նա հիմա քարոզչական հնարք է կիրառում եւ փորձում է որոշակի քաղաքական մեսիջներ տնտեսական սոուսի մեջ ուղարկել դեպի Ռուսաստանի Դաշնություն, ուղարկել այլ ենթադրենք կետեր, այլ մասեր, որտեղից նա նաև հրահանգներ է ստանում, այսպես ասենք, կոնկրետ ասենք, որ նա կարծես հրահանգներ է կատարում, եւ այս անձնավորությանը պետք է հրավիրենք նորից ողջամտության դաշտ եւ հասկացնենք, որ չի կարող այդ օպերացիան։ Ես հիմա նրանց եւ նրա իրավական առումով այդ գործիքակազմը չկա։ Իրավական առումով այս գործիքակազմը չկա։ Այստեղ կա մի կարևոր խնդիր նաեւ։ Մեկ, ենթադրենք տնտեսության այսպես ասած կուլակաթափ անելու այդ պատկերացումը, որ նրա մոտ 90-ական թվականներից նրա դրոշմվել է նրա գլխի մեջ այդ խլել, խլոցի, ենթադրենք բաժնետերին ահտալ, այս տալ, այն տալ, այս ամեն ինչից զատ կա ներդրումների ընդհանուր երկրի մասշտաբով պատկերացում եւ ներդրումների հետ կապված փոխգործություն Հայաստանի Հանրապետության եւ ինչու՞ չէ միջազգային կառույցների հետ կապված։ Միջազգային կառույցները, որոնք Հայաստան Հանրապետության դոնորներն են հանդիսանում, այս անձնավորությունները նրանք փայլուն հասկանում են, որ ցանկացած տնտեսական խոշոր միավորի նման զավթումը ռեյդերային զավթումը, որը հիմա փորձում են իբր թե իրականացնել, ոչինչ չեն էլ հաջողելու, սա ինչ նշանակում։ Սա նշանակում, որ Հայաստանի Հանրապետությունը պարկ տված սուբյեկտների ֆինանսական ակտիվները վերադարձնելիության իմաստով եւս վտանգված են, որովհետեւ նրանք հասկանում, որ գործ են բռնել կամ քաղաքական երեքնակամարում հայտնվել է մեկը, որը փորձում է տնտեսական օրենքներից իրեն բարձր դասել, փորձում է ընդհանրապես օրենքներից իրեն բարձր դասել եւ փորձում է ինչ-որ անձնական նեղացվածության, ինչ-որ բարերի շարադրանքի հետ կապված, փորձում ինչ-որ գործողություններ կատարել, որոնց գինը $1 միլիարդ է։ Հիմա ինչու համար եմ հիշատակում Հայաստանի պարտքը եւ ներքին եւ արտաքին, որը շարունակաբար հանրագումարով արդեն 12.5 միլիարդ $, անցել է, հեցի կոնկրետ գինը, նրա ձեռքբերման գինը, ընթացքում մոտապես վերջի 10 տարվա ընթացքում կատարված ներդրումների գինը, հնարավոր ծախքերը, հնարավոր մնացած փոխհատուցումները գերազանցել են $1 միլիարդ։ Հայաստան Հանրապետությունում այդ $1 միլիարդ չկա։ Եվ նաև մենք Հայաստանի հեղինակությանն ենք հարվածում այս կերպ, եթե այս սցենարը տեղի ունենա, քանի որ բնականաբար ողջամիտ է եւ սրանից հետո որևէ ներդրող, օտարերկրյա ներդրող այլևս չի գա եւ Հայաստանում ներդրում չի կատարի, ինչից նաև մեր երկրի տնտեսությունը կտուժի։ Պատկերացրեք, որ ներդրումների կա երկու ճանապարհ։ Մեկը ինստիտուցիոնալ ճանապարհն է, մյուսը անձնական կապերով ստեղծված պատկերացումն է ներդրումների համար, ստարտի համար։ Մարդիկ, երբ որ գալիս են որևէ երկիր, իհարկե նա գալիս են շահույթի հետևից, բայց որպես կանոն օգտագործում են կամ անձնական տեղեկատվությունը, անձնական կապերը կամ հրավերքները, եւ երկրորդը դա ինստիտուցիոնալ ճանապարհն է, երբ Հայաստանի վերաբերյալ ամփոփ տնտեսական ցուցանիշները հրապարակվում են, եւ այս հրապարակումների ընթացքում օգտագործում են Հայաստանի այդ ամփոփ ցուցանիշների աճը, դիալեկտիկա, նա տրամաբանությունը եւ յուրաքանչյուր ներդրող առաջին իսկ ընթացքի ժամանակ պետք է հասկանա եւ կհասկանա, վստահ եղեք, որ Հայաստանում գործ սկսելը, մեծ գումարներ դնելը Հայաստանում դա ռիսկային է, ընդ որում ռիսկային է ոչ աշխարհական եւ ոչ աշխարհական իմաստով նաեւ, այլ անձնական, այդ ասած ինքնակոչ միջամտելու փորձերի իմաստով։ Ես ուզում եմ նաև մենք անդրադառնանք Սամվել Կարապետյանի ներկայացված մեղադրանքին, գիտեք, հայ առաքելական եկեղեցում նրա հայտնած հրապարակային աջակցությունը որակվել է որպես իշխանությունը զավթելու կոչ, դուք այստեղ որքանով տեսաք նման կոչ, հիշեցնեմ, որ Կարապետյանը հայտարարել էր, որ եթե քաղաքական ուժերը այս հարցը չլուծեն, ապա իրենք դա անելու են իրենց ձևով, դուք այստեղ տեսաք իշխանությունը զավթելու կոչ։ Մեր ձևով անելու հայտարարությունը ես ընդհանրապես կարող եմ եւ մեզ լսողներին ասել, նա կարող է ասել, որ ես որոշել եմ աղոթքով Չարիքի իշխանությունը տապալել։ Աղոթքով։ Օրինակ եմ բերում Աստվածաշնչից, 5 կտակարանից, երբ ամրոցի պատերը աղոթքով փլվել են իրենք իրենց։ Ինչի մասն է խոսքը։
Եթե ցանկանում ենք այս համեմատությունները մենք կատարենք, ապա մենք գոնե մեր ժողովուրդը, ես սովետական ժողովուրդը, այդ հնարավորությունը, որտեղ 37 թվականին, 37-38 թվականներին էլ ավելի զարհուրելի, ծիծաղելի պատճառաբանություններով, կասկածանքներով, մեղադրանքներով տասնյակ 100,000 մարդիկ են աքսորվել կամ գնդակահարվել։ Ինչի մասն է խոսքը։ Բառը խաղ եք փնտրում։ Մարդը իր ձևով լուծել է, մարդը կարող է քաղաքական կուսակցություն ստեղծի, հիմնի, համախոհներով, առավոտից երեկո, ընդհանրենք քարոզ կարդան, ծանոթանան Սուրբ գրքի թղթերին, կորթասիցներին ուղղված ընդհանրենք Պետրոսի, Պավելի ընդհանրենք թղթերին ծանոթան, աղոթեն ինչի նշանակում իմ ձևով։ Այդ մարդիկ, ովքեր պնդում որ իմ ձևով աշխատանք կատարելը դա հանցագործություն է, նրանք այն մարդիկ են, որոնք միշտ պատկերացրել եւ ես մտքում գիտեմ, որ իրենց ձևը դա անօրինականությունն է, իրենց ձևը դա 100,000-ավոր մարդկանց խաբելու եղանակն է եւ իրենց ուղին դա ոչինչ չարած նույնիսկ անմեղ մարդկանց բնակարանների մոտ դատարկ դագաղներ ուղարկելն է։ Իմ ձևը, նրա ձևը, մյուսի ձևը, ասեք, սա պետություն է։ Եվ ձևերի հետևից ընկնելը, ձևերի փոխարեն ձևերի ներսում, ձևերի տակ ինչ-որ բաներ փնտրելը, սա գիտեք ոնց է, սա մի խաղ է անհույս խաղ, որովհետև անձնավորությունը կարծես թե օրակարգ չունի, եւ անձնավորությունը ինչ-որ բառերի կապակցությունից, շարահյուսությունից, շարադրությունից ընդհանրենք կախված ինչ-որ բաներ, ինչի մասն է խոսքը։ Մարդը ասել է, մարդը ընտրում կարծես թե սխալ չի ասել այն իմաստով, որ հասկացել որ քաղաքական դաշտը չունի այն լուծումները, որոնք կարող են եկեղեցու եւ ներկա իշխանության մեջ այս թնջուկը հարթել։ Եվ նա կարծես թափության կոչել արել, որ չի կարողանում լուծեք։ Ինչի մասն է առավոտից երեկո այս գրառումները, այս հրահրիչ, սադրիչ գրառումները, վերհաներ ազատելու, ընդ որում դրանից առաջ օրեր առաջ ինչ որ խմբեր էին կազմելու, խմբերի հետ կապված աշխատանք էին անելու, անձնական ինչ որ նվիրվածության, այսպես հոգեվորականների կուսակրոնության հանգամանքն էին ստուգելու, չգիտես ինչպես։ Շատերը չգիտեն, որ 16-րդ դարում կար Ֆլորենցիայում կար Սավոնարոլաունով մի իշխանավոր եկեղեցական էր։ Այս Սավոնարոլան ինչով էր հայտնի քարոզներով, մաքրության, պղծության, ապաշխարանքի, խոստովանության եւ Հռոմի պապի հետ հակադրության մեջ էր ընկել։ Մոտ սա Ֆլորենցիայում մեդիչիների կլանը, այսպես վռնդեց քաղաքից եւ հասած մի դժնդակ միապետություն, կրոնական ընդ որում։ Ֆլորենցիան իր ամբողջ պատմության մեջ նման ճիվախ չեր ունեցել։ Սա գիտեք ինչ էր հասել, այդ ծաղկով փթթող այդ ամբողջ քաղաքը իր հանդերձներով, երաժշտությամբ, նկարչությամբ, քանդակագործությամբ, արվեստների այդ հովանավորությամբ վերածված մի գորշ քաղաքում արգելված էր գորշ գույնից բացի որևիցե գույնի հանդերձ կրելը։ Ինչով ավարտվեց դա։ Ես ցած ասում ինչով ավարտվեց Սավոնարոլային դրեցին այսպես ասած ընտրության արչեւ եւ ասացին եթե դու հավատում ես որ դու կարող ես կրակի վրայով քայլել եւ այդ ամեն խոստովանությունները դու մեզ ես ներկայացում քայլի բնականաբար հրաժարվեց ընդամենը մի քանի ժամ հետո նրան կախեցին եւ այրեցին խարույկի վրա վերջացավ հետեւությունները թողենք մեր ընթերցողներին ու հետևորդներին գիտեք ինչ հարցը գիտեք որտեղ է հարցը այնտեղ է որ այս մեր երկիրը այնքան խոցելի երկիր է հիմա նման վեճ աշխարհաքաղաքական վեճերի այդ ամիջից հոգնած այս երկրում պետք է հանգստություն տեսնում ենք բացից ամեն ինչ հրշվանքով են հետևում ու ձայնակցում դե գիտեք ոնց է յուրաքանչյուր այսպես ասած օպերացիա յուրաքանչյուր action յուրաքանչյուր գործողություն եթե նրա ետևում կա նաև վարձ ստանալու հնարավորություն վստահ եղեք որ մարդիկ կգտնեն որ դրանց կմասնակցեն նույն հաջողությամբ Հիսուս Քրիստոսին քան որ խոսեցին կրոնական թեմայից նույն հաջողությամբ վարձի դիմաց Հուդան Հիսուսին մեր Տիրոջը դավաճանեց ինչի մասն է խոսքը դավաճաներ Հուդաներ 30 արծաթի երկրպագուներ միշտ էլ կգտնվեն խնդիրը նա է որ մենք դրա գայթակղություն ունենալով հանդերձ երբեք չպետք է մտնենք կրոնական վեճերի մեջ մի օրինակ ցանկանում բերել 20-րդ դարի սկզբերին ռուսական հասարակության մեջ
սլավոնաֆիլների եւ արմատաֆիլների միջև, այսինքն մարդիկ ովքեր կամ արմատական կողմն էին պահում, կամ սլավոնական եւ եվրասիական կողմն էին պահում, գաղափարական իմաստով ահռելի վեճ էր գնում, ահռելի։ Էլ չեմ ասում իրար ծեծելը, տասնյակներով, հարյուրներով իրար խեղտամահանելը, վնասելը, գույքերին վնասելը, այս հանրության մեջ վեճը գիտեք ինչի բերեց։ Բերեց նա, որ հզոր ռուսական կայսրությունը մոտ 1 տասնամյակ հետո կործանվեց։ Այստեղ շատ պետք է խղճի հետ կապված հարցերում պետք է շատ զգույշ լինել զիջող, տոլերանտ, ընդ որում այստեղ կա մի խնդիր նաև սահմանադրությունը պետք է պահել ցանկացած պարագայում։ Դե կաշկանդված չեն սահմանադրությունը ոտնահարելուց բազմիցս համոզվել ենք դրանում։ Դե բազմիցս համոզվել ենք, բայց այստեղ մենք ունենք իրավական դրույթներ եւ իրավական դրույթներում հստակ ընդգծվում է, որ սահմանադրական նորմ կա, որ եկեղեցին եւ պետությունը անջատ են։ Եվ այս իմաստով պետության ղեկավարը, պետության ցանկացած պաշտոնյա, որը հանդես է գալիս որոշակի լիազորություններ մեջ Հայաստանի Հանրապետության անունից, նա պետք է սահմանադրությունը ընդհանրապես եւ կոնկրետ այդ նորմը իր համար դարձնի կարմիր գիծ, սահման, որից այն կողմ ցանկացած լուտանք, հայհոյանք, սահմանազատում պետք է չկատարվի։ Պարոն Կոմենդանտյան, խոսենք նաև իսրայելա-իրանական հակամարտության մասին, որի հետևանքով մեր տարածաշրջանում բավականին պայթյունավտանգ իրավիճակ է ստեղծվել, թեպետ այսօր հայտնի դարձավ, որ կողմերը հրադադարի պայմանավորվածություն են ձեռք բերել, բայց հստակ չէ, թե այն կյանքի կկոչվի, թե ոչ։ Ձեր գնահատմամբ այս հակամարտությունը Հայաստանի վրա տնտեսական առումով ինչ ազդեցություն կարող է ունենալ եւ մենք հնարավոր հետևանքներին որքանով ենք պատրաստ։ Հնարավոր հետևանքներին մենք երբեք պատրաստ չենք։ Հայաստանի Հանրապետության պետական համակարգը նման արհավիրքներին, դա արհավիրք է աշխարհական, պատրաստ չէ։ Մարդիկ ովքեր կպնդեն, որ պատրաստ է, ես վստահեցնում եմ, որ մենք եւ տեխնիկական հնարավորությունների իմաստով բավականին խեղճ վիճակում ենք, պետությունը մեր բավականին խեղճ վիճակում է, դրանից զատ չկա հիմնական գաղափարական հիմք այս ամեն ինչի մեջ, ինչպես պետք է պատրաստ լինենք, որն է մեր պատրաստության մակարդակը, մոդելը, մենք ուր են գնալու ցանկացած նման արհավիրքի պայմաններում։ Կոնկրետ այդ իսրայելյան եւ իրանական բախումը, նա նոր բախում չէ։ Նա 1948 թվականից այդ բոցը անընդհատ մերձավոր արևելքում տարածվել է, եթե պատմությանը ծանոթ մարդիկ բոլորը գիտեն, որ համարը թե բոլոր պատերազմները անընդհատ արդեն 2000 տարի մերձավոր արևելքում մղվում են։ Մերձավոր արևելքում իսրայելյան տարի, այսպես ասած, ի հայտ գալու հետևանքով այս արաբական երկրների եւ նաեւ իսլամի փարված երկրների միջև կա վստահություն, որ նրանք գործ ունեն չարիքի հետ, նրանք գործ ունեն սիոնիզմի հետ, եւ նրանք իրենց պատկերացումներով բազմիցս հայտարարել են եւ աշխատանքով, գործերով, եւ պայքարով, եւ պարտություններով, ինչու՞ չէ, որ նրանք ամեն ինչ անում են Իսրայելը վերահսկելու համար։ Կոնկրետ այս բaragայում առաջ եկավ մի նոր բաղադրիչ, դա ատոմային զենքի, այսպես ասած, տիրապետման հնարավորություններ, որը բավականին վտանգավոր էր եւ մեր համար, եւ շրջակա երկրների համար, եւ նույնիսկ դրա կիրառման տեսական քննարկումը մի սարսափելի հետևանքներ էր ունենալու։ Ես կարծում եմ, որ կողմերը եկել են այն մակարդակին, որ կարծես թե ատոմային ծրագիրը մոտավորապես մի 30-40 տարով նորից արկախվել է, որովհետեւ ենթակառուցվածքների վերացումը Իրանի տարածքում վերել է այն հանգույցին, որ առնվազն 30-40 տարի պետք է, այդտեղ պետք է գիտնականներ, ֆիզիկներ պետք, որը չեն կարող մեկ օրվա մեջ ունենալ այդ մարդիկ, եւ ենթակառուցվածքների ոչնչացման այս փաստը բավականին խաղաղությանը մեզ մոտեցրել է։ Հիմա դա ինչպիսի վտանգներ է ստեղծել Հայաստանի Հանրապետության համար։ Քան որ ավերածությունները շատ մեծ են, մենք պետք է հասկանանք, որ Իրանը Հայաստանի Հանրապետություն բիտում, գիպս եւ ցեմենտ երկար ժամանակ չի մատակարարելու։ Երկար ժամանակ։ Դա ինչ է ստեղծելու Հայաստան Հանրապետության հետ կապված խնդիրները, որոնք է լինելու։ Խնդիրը լինելու է նա, որ մեր պետական բյուջեի մի խոշոր հատված, որպեսզի շինարարությունը եւ դրա մեջ առանձնակի խոշոր խմբեր են այդ ասֆալտապատման աշխատանքները եւ բնակարանային շինարարությունը,
Այս իմաստով մենք ունենալու խնդիր մատակարարման հետ կապված։ Իրանը երկար ժամանակ չի կարողանալ այդ ծավալները միգուցե մի ինչ-որ ժամանակ նաև կարկախի։ Հաջորդ հարցը դա Հայաստանի Հանրապետությունից արտահանման եւ Իրանից ներմուծման խնդիրներ, ներմուծման եւ արտահանման մեր կառուցվածքը երկու երկրների միջև ապրանքաշրջանառության նա բավականին դիսբալանս կա այստեղ։ Դիսբալանս կա այն իմաստով, որ Հայաստանի Հանրապետության եւ Իրանի արտաքին ապրանքաշրջանառությունը մոտավորապես $700 միլիոն է հասնում, որից ընդամենը 60 միլիոնի դոլարի կարգին է Հայաստանի Հանրապետության արտահանման մասնաբաժինը։ Մենք այստեղ լրջագույն խնդիր ունենք եւ Հայաստանի Հանրապետության եւ արտահանումն է հիմա վտանգված եւ Իրանից ներմուծումը դեպի Հայաստան չի գալու այդ գիպսը, բիտումը, չեն գալու երկաթե գլանվածքները, չեն ոլորտներում գնաճ առաջանալու հաստատապես գնաճի հետ կապված ես ասեմ մենք մի յուրահատուկ տնտեսական մոդելի մեջ ենք ներիկ հաշված, որ ցանկացած փոքրիկից շարժի դեպքում, փոքրիկից տատանման դեպքում Հայաստանում սկսում է գնաճի մի սպասում եւ նա շատ արագ իրականանում է եւ գնաճի հետ կապված աշխատանքներ չկան, մեղմելու հետ կապված, որովհետեւ այստեղ մենք գործ ունենք մի խմբակի հետ, որի առանցքը տնտեսական կարելի ասել փուչ է։ Հիմնական կառավարիչները ոչ մասնագետներ են եւ ոչ էլ գիտելիքի կրողներ են։ Եվ այս մարդկանց սպասել, որ նրանք այդ ապրանքաշրջանառության դիսբալանսը կկարգավորեն, կկառավարեն, ես մեծ կասկածներ ունեմ։ Կամ նաեւ մեկ խնդիր, մեր բյուջեի խնդրի հետ կապված, որովհետեւ նայեք, ես հիշատակեցի շինարարության մեջ այդ անկումը, որը որ պարտադիր լինելու է եւ դա մոտավորապես 3 ամիս հետո է սկսվելու, 3 ամիս հետո սա ինչ է բերելու, սա բերելու է մեր մոտ բյուջետային, այսպես ասած, մուտքերի որոշակի անկում, չի լինելու շինարարություն, չի լինելու պետական ծրագրերով այդ ասֆալտապատումների այդ ահռելի ծավալը, ինչով հպարտանում են, դա բերելու են չի, դա բերելու պետական բյուջեի մուտքերի անկման կոնկրետ թեմատիկ, որովհետև նայեք վերջին եռամսյակում շինարարությունը աճել էր մոտավորապես 11%-ով, ես ձեզ վստահեցնում եմ, որ երրորդ եռամսյակում շինարարության աճը լինի ընդհանրապես 2% կամ 3%, ընդ որում դա որոշակի վրձնահարվածների օգնությամբ է կատարվում, այսինքն թվերը նկարելու են։ Պարոն Կամենդացյան, վերջին շրջանում սրվել է նաև Վրաստանի տարածքով հայկական կոնյակի արտահանման խնդիրը եւ ակնհայտ է, որ վրացական կողմը այստեղ խոչընդոտներ է ստեղծում ինչ-որ խնդիրներով պայմանավորված եւ ստուգում է հատկապես այն խմիչքները, որոնք իր տարածքում չեն վաճառվելու, արտահանվում են դեպի ռուսական շուկա։ Ձեր գնահատման վրացական կողմի պահվածքը ինչով է պայմանավորված, եթե չեմ սխալվում, նախկինում երբեք նման խնդրի մենք չէինք բախվել մեր նորագույն պատմության ընթացքում։ Խնդիրը գիտեք որն է, այդ թեմայի շուրջը կարծես կա որոշակի խորհրդավորություն, կա խորհրդավոր լռություն։ Վերջին հաշվով վրացի ընտանիք մաքսավորները եւ պետական լիազոր մարմինները ինչ են ուզում։ Դրա մասին ոչ ոք չի զրուցել։ Հայտարարում են 50 հատ բեռնատար, 100 հատ բեռնատար, այս կոնյակագործը, այն մյուսը գնում են ինչ որ դեսպանատանների մոտ ակցիաներ են անում հուսահատ։ Այդ ակցիաներով պետական որոշումներ չեն փոխում մանավանդ հարևան պետությունում։ Խնդիրը նա է, որ վրացական կողմը առաջադրում է իրական պահանջներ կապված այդ կոնյակ կոչված արտադրանքի որակի հետ, կապված նրա մակնանշման հետ, կապված նրա այդ ծածկագրերին, ԱՏԳ-ներին այսպես համապատասխանելու հետ կապված, դրա մասին քար լռություն է Հայաստանում։ Եվ ձեզ ասեմ, այստեղ մի խնդիր կա, երբ որ մարդիկ, մանավանդ տնտեսական պատասխանատուները չեն խոսում հարցի իրական պարունակության եւ բովանդակության մասին, նրանք կարծես ստեղծում են մի լարվածություն երկու երկրների եւ պետությունների միջեւ եւ ժողովուրդների միջեւ։ Ինչ աշխում վրացիները սահմանը փակել են։ Վրացիները բա ինչ չէին փակում։ 25-30 տարի հայկական ապրանքները, իհարկե չեմ ուզում հիշել տարիներ, երբ որ Վրաստան անիշխանություն էր, չէ, բայց հայկական ապրանքները գնում էին, գալիս էին, նույն հայկական այլ ապրանքներ
էլի հանգիստ գնում են Ռուսաստանի Դաշնություն, մեր հիմնական դաշնակից չասեմ, բայց հիմնական արտադրային պարտներից իմաստով, այստեղ խնդիրը նա է, որ մեր հայկական կոնյակի հետ կապված լուրջ խնդիրներ կան, նրա որակի հետ կապված եւ որոշակի իմաստով նրանց համապատասխանության հարցեր են առաջացել վրացիների մոտ, որոնք նրանք լաբորատոր քննությունների միջոցով հայտնաբերել են վերջո եւ փաստացի մարդիկ չեն ուզում հանդիսանալ տրանզիտ մի երկրի համար, որի ապրանքը կոնկրետ այս պահին որոշակի կասկածներ եւ որոշակի այլ հետադարձ խնդիրների կանգնեցնելու։ Ինչ պիտի արվի։ Ամենակարևորը պետք է ասեմ ներսում տնտեսության ներսում ալկոհոլային խմիչքներ արտադրող ձեռնարկությունների ներսում պետք է ներդրվի նոր տեխնոլոգիաներ, պետք է ներդրվի իրական կոնյակագործության չափանիշներ, այլ ոչ թե ընդհանրենք ներմուծված սպիրտը գույն տալով, ինչ որ կոնյակ ստեղծել, ինչ որ մի անորոշ հեղուկ։ Այս խնդիրը նա է, որ խնդրով պետք է զբաղվեն, բայց խնդրով ով զբաղվի։ Գյուղատնտեսության նախարարություն գոնե պետք է լիներ, գյուղատնտեսության նախարարությունը պետք է հարցով զբաղվեր, ընդդեմ հարցը ոչ թե սահմանին է, հարցը մեր արտադրողների մոտ է եւ արտադրողների մոտ պետք է աշխատանքներ կատարեն։ Կարծում եմ, այս իմաստով այս թեման էլի շարունակվել է, որովհետեւ խորքային իմաստով նա չի լուծվում։ Որակն է գլխավոր պատճառը ասես։ Որակն է գլխավոր պատճառը, այստեղ որոշ խմբեր կան տարածում են, որ վրացիները մրցակիցներին են ուզում փակեն, որ ռուսական շուկա, վրացական կոնյակ, գինի կամ նման այդ ալկոհոլային արտադրանքը գնա եւ հայկական իբր թե նրանց մրցակիցը չկան նման։ Նաեւ քաղաքական տեսակետ է հնչում, որ Հայաստանի իշխանությունները Վրաստանի ներկայիս իշխանություններին ընդդիմացող ինչ որ գործիչների են այստեղ հյուրընկալել, ինչի պատճառով է վրացական կողմը նման խնդիրներ է։ Գիտեք, այդ հարցը ցանկացած դեպքում կարելի է, եթե ինչպես ասեմ, եթե չկա կոնկրետ գործողության բացատրությունը եւ պետությունների միջև գործողությունները որպես կանոն բացատրվում են տեխնիկական մակարդակով։ Եթե տեխնիկական մակարդակով լուծումը չկա, կարող են ասել մի թռչուն է սահմանը հատել, թռչունը չի մաքսազերծել ինքն իրեն։ Ամեն ինչ կարելի է հորինել։ Իսկ մեկը ընդհանրենք ընդդիմադիր հայացքներ ունեցող մարդու գնալը գալ, ընդհանրենք կարծում եմ սա խնդիր չէ, որովհետև Վրաստանը պետություն է եւ մեկ ընդդիմադիր անձը ինչքան էլ կարևոր լիներ, այդչափ խնդիրներ չէր ստեղծելու երկու պետությունների միջև։ Ավելի օդիոզ դեմքեր են եղել, գնացել են, եկել են, ու դրանից բան չի փոխվել։ Խնդիրը տնտեսական դաշտում է, տեխնիկական դաշտում է, այլ բան է, որ մարդիկ կան, ովքեր զբաղեցնում են տնտեսական բնագավառում մեծ լիազորություն ունեցող պաշտոնի աթոռները, այս անձնավորությունները չեն համապատասխանում, կոմպետենտ չեն, նրանք տեխնիկական այդ ռեգլամենտներին չեն տիրապետում, պարզապես չեն իմանում այս մարդիկ, ինչի մասնա խոսքը։ Եվ պարոն Կոմենդանտյան, ձեզ հետ մեր տաղավարում առիթ ունեցել ենք համընդհանուր հայտարարագրման համակարգը եւ դրանում արկա բաց թողումները քննարկելու։ Վերջին տվյալներով այս պահեդրությամբ մոտ 60,000 քաղաքացի է հայտարարագիր լրացրել, թեպետ նման պարտավորություն ունեցողների թիվը գերազանցում է 700-ից 750,000։ Այո։ Ըստ ձեզ ինչի մասին են այս թվերը վկայում եւ ինչու մեր քաղաքացիները շահագրգռվածություն չեն ցուցաբերում այս համակարգի նկատմամբ։ Նախ ասենք, որ այդ 52,000-ը միջին հայտարարել, այդ 52,000-ը պետք է լիներ 20,000-ի կարգի կամ 25,000-ի կարգի, ոչ ավելի։ Խնդիրը նա է, որ այդ 52,000-ի այդ թիվը ստանալը միջնորդավոր կերպով դրան բուքսիր են վերցրել այս թվին։ Մարդկանց սոցիալական աջակցության, սոցիալական կրեդիտների ասած մի թափանիվ են միացրել եւ մարդկանց ասել են, որ եթե դու լրացնես հայտարարագիրը, երեխայի ուսման վարձից 100,000 դրամ ետ կստանաս, եթե դու լրացնես հայտարարագիրը, հիվանդանոցի բուժման ծախսերից 100,000 կստանաս, եթե այս խմբակի հետ կապված, այն խմբակի հետ կապված, լողը, նկարչությունը, քանդակագործությունը, երեխաների հետ կապված։ Հիմա մի հարց. Արդյոք սա արդարացի բնույթ ունի, արդյոք հավասար սահմանադրական իրավունքներ են իրացնում այս դեպքում քաղաքացին, որ ունի երեխա, որը հաճախում է դպրոց կամ հիվանդ է բուժում է, եւ քաղաքացին, որը որ հիվանդ չէ, երեխաներ չունի եւ պետական այդ ծառայություններ չի օգտվում։ Իհարկե հավասար չեն։ Այստեղ խաբեության
հերթական մի բան են դրել, մի մեխանիզմ են դրել, որ եկեք 100,000 դրամ դուք այսպես ասած օգուտ ունեք, եկեք մասնակցեք այս process-ին։ Խնդիրը այլ տեղ է։ Խնդիրը այնտեղ է, որ մարդիկ չեն հավատում։ Մարդիկ հստակ հասկանում են, որ այս ամբողջը կատարում է նրա համար, որպեսզի քաղաքացիներին առաջադրվեն լրացուցիչ պարտավորություններ եւ քաղաքացին բնականաբար հասկանում է, օրենքները կարդում է, մարդիկ հասկանում են, գիտեն, իրազեկված են եւ մարդիկ հասկանում են, որ շարից փորձանքից հեռու։ Ես շատ-շատերից եմ լսում, որ ասում են 15,000 դրամ տուգանքը կվճարեմ ու չեմ լրացնի հայտարարիչ։ Ամբողջ խնդիրը գիտեք որն է։ Խնդիրը նրա մեջ է, որ 720,000 հոգուն, լավ, այս տարի մի 50-60,000 հոգի հայտարարեցին։ Եկող տարի դրանց միանալու են մոտավորապես մի 700,000 հոգի։ Մոտավորապես 492,000 թոշակառուներ են միանալու, այսինքն մարդիկ, ովքեր 700,000-անոց, այսպես ասած, զանգվածի հետ, թվականակի հետ արդեն իսկ խնդիրներ ունեն եւ չեն կարողանում այդ պետական նիհիլիզմը հաղթարեն, որտեղ մարդիկ դրսևորում են իրավական նիհիլիզմ պետության, պետական միջոցառումների նկատմամբ։ Հիմա 1.5 միլիոն, 1,700,000 քաղաքացիներ ոնց են լը։ Այս խնդիրը կա։ Այս խնդիրը կա եւ այս խնդիրը պետք է կարգավորել եւ այս իմաստով մենք հայակվե մեր քաղաքական ազգային միավորման ներսում ունենք հանձնաժողով սոցիալ-տնտեսական հիմնախնդիրներով զբաղվող։ Եվ մենք առաջարկներ ենք պատրաստել եւ այս առաջարկները մենք չենք ներկայացնելու այս իշխանությանը, մենք սա ներկայացնելու քաղաքացիներին, որովհետեւ մենք եկել ենք այն եզրակացությանը, որ մենք ոչ թե ցուցանիշների համար ենք աշխատելու, մենք աշխատելու ենք քաղաքացիների համար։ Եվ քաղաքացիներն ենք դա ներկայացնելու, ինչու՞ն է դրա իմաստը, էությունը, մենք առաջարկում ենք սահմանել շեմ։ Շեմը կլինի մոտավորապես 10 միլիոն դրամի կարգի տարեկան եկամուտը։ Այսինքն մենք ինչ ենք ստանում։ Մենք ստանում ենք, որ 0-ից մինչև ամսական 800,000 դրամ աշխատավարձ եկամուտ ստացող քաղաքացին հայտարարագրման պարտավորություն չի ունենալու։ Սա նշանակում է, որ մենք պետական մոնիտորինգի, հիմնական ՊԵԿ-ի, պետական մոնիտորինգի ծառայությունները թոթափում ենք այդ 100,000-ավոր անիմաստ կարելի ասել թղթաբանությունից, հսկողությունից, վերահսկողությունից եւ դրա հետ կապված մնացած գործընթացներից։ Այսինքն միջև 800,000 դրամ ստացող քաղաքացին բնականաբար եւ վերջնականապես ազատվելու է հայտարարման պարտավորությունից։ Սա մենք հիմա հանրության սրա մասին տեղեկացնում ենք։ Իսկ ինչպես եք պատրաստում դա իրագործել։ Մենք ասենք ձեզ, եթե դուք պատկերացնում եք, որ այդ 1.5 միլիոն 700,000-ի հետ կապված հայտարարումը կատարվելու է, չի կատարվելու։ Դա տապալվելու։ Տեսնում ենք, եթե օրինակ 52,000-ն են լրացել, մինչև նոյեմբերի 1-ը դա տապալվելու է, միանշանակ տապալվելու է։ Ընդ որում, այստեղ խնդիրը հետեւյալն է։ Դա մենք ինչպես պետք է իրականացնենք։ Եվ դա ինչ է տալու, ինչպիսի միջոցներ։ Կարելի ասել մի այս փոքր լուծումով, բավականին հաջող լուծումով մենք վերադառնում ենք առաջին հերթին սոցիալական արդարության դաշտ, սահմանադրական հավասարության դաշտ։ Երկրորդ, մենք վստահում ենք քաղաքացուն։ Երրորդ, մենք վստահում ենք գործատուներին, որտեղ իմ հիշատակած այդ 800,000 դրամ աշխատավարձ ստացողը նա գործատուի մոտ աշխատում է եւ գործատուն նրա վերաբերյալ տվյալները արդեն իսկ եկամտահարկի մասին օրենքի դրույթներով պայմանավորված նա ներկայացնում է լիազոր մարմնին ՊԵԿ-ին։ Մենք պետությունը թոթափում ենք այդ ծանրությունից, այդ բեռից, սա ինչ է տալու նաեւ, սա տալու որ մեր մարդը քաղաքացին, որ ընդհանրենք անցել է թոշակի եւ տնտեսական գործունեությունից դուրս եկել, թոշակառուն պարտավոր չի, որպեսի եկամուտների հետ կապված այս ամբողջ ճանապարհը անցնի, ընդ որում նրա վրա մնա իրավական պատասխանատվության հարց։ Ինչի մասն է խոսքը։ Մենք պետք է թեթևացնենք, ազատենք եւ այդ կարելի ասել էլեկտրոնային ստրկության այս կապանքը մենք պետք է մարդկանց վրայից վերցնենք եւ ինչու՞ չէ, եթե կա այդպեսին, դա գցենք մարդկանց վրա, ովքեր մոնիտորինգի արդյունքում կպարզի, որ դարել են սիգարետի բիզնեսի խոշոր, ընդհանրենք օլիգարխներ են դարձել,
մարդիկ ովքեր որ ունեն մի քանի արդեն բնակարան շատ կարճ ժամանակահատվածում այդ տաղանդավոր բիզնեսներ այն մարդիկ ովքեր որ 7 տարի առաջ նույնիսկ մեկ կրպակ չեն կարողանում աշխատացնել։ Ես խնդիրը հետևյալն է, որ պետությունը պետք է լիազորություն իրականացնի, բայց պետությունը պետք է նաև լինի վեհանձն, պետությունը պետք է բարձր լինի, պետությունը պետք է օրինական ցույց տա, որ վաստակած հանգստի անցած քաղաքացին պարտավոր չէ ոչ էլեկտրոնային ստորագրություն ունենալ, ոչ այդ էլեկտրոնային ստորագրություն կարդացող սարք ունենալ, ոչ ընդհանրապես հետևել եկամտահարկի մասին այս ամբողջ դրույթներին, այդ տարիքում մարդիկ այդ զբաղմունքներ ունեն եւ նրանց պետք չէ խանգարել, նրանց պետք չէ այդ մշտական քաղաքական ջղաձգումների մեջ գցել, ոնց որ հիմա առավոտից երեկո կատարում է մի անձնավորություն, իր ընդհանրենք ամեն օրվա այդ տագետ զզվել է այդ հայտարարությունով, չեմ ուզում այդ հայտարարությունների որակի մասին, նրանց բնույթի մասին խոսալ ընդհանրապես։ Եվ ես տեղյակ եմ, որ ձեր հանձնաժողովը մի շարք այլ կարևորագույն հարցերի վերաբերյալ նախաձեռնություններ է պատրաստում, խնդրեմ այս մասով էլ մի փոքր մանրամասնեք, ինչ հարցերի վերաբերյալ եւ որքանով եք դրանք կարևորում։ Խնդիրը հետեւյալն է, որ մենք չենք պատրաստվում Հայաստանի Հանրապետության քաղաքական դաշտում արդեն իսկ այսպես բնավորված մոդելով գնալ։ Երբ որ ընտրությունները մոտենում են, քաղաքական բոլոր դերակատարների ծրագրերը բացում ես, չէ՞, բացարձակապես նույն բառերն են։ Բացարձակած նույն բառերն են, որոնցից շատ արագ կարելի է արագորեն հրաժարվել, մոռանալ դրանք, հեռու գնալ, բանել, ինչպես իշխանությունը արեց։ Ինչպես իշխանությունը անում է։ Կոնկրետ մեկ ինչ ենք առաջարկում։ Ես առնվազն 4-5 գոնե խոշորացած խմբերի մասին հիմա կհիշատակեմ, որոնք ապացուցում են, թե մենք եւ ցույց են տալիս, թե որչափ խորը անցալում են ստանալու այդ տնտեսական ռեֆորմը։ Սրանք տնտեսական ռեֆորմների սոցիալական մի մասն են ընդամենը։ Կոնկրետ ասեմ ձեզ, այդ հայտարարման հետ կապված 10 միլիոն դրամի շեմը տարեկան դա պահանջելու ենք, դրա հետ կապված աշխատանքները շուտով կսկսենք իրազեկման նաև հանրության մեջ։ Երկրորդը գույքահարկի հետ կապված, այդ վիճելի գույքահարկի դրույքաչափերի հետ կապված կոնկրետ առաջարկում ենք, որպեսզի գույքահարկը վերադառնա 2024 թվականի դեկտեմբերի 31-ի վիճակ։ Այստեղ խնդիր ունենք գույքահարկի մեջ նաև արտոնությունների մասով, կոնկրետ թոշակառու քաղաքացին 30 քառակուսի մետր մեկ անձի հետ հաշվարկված իր հետ կապված արտոնությունը ստանալու նա գույքահարկ չի վճարելու 30 քառակուսու համար, որ մարդը ստիպված չլինի իր տունը վաճառի, որ գույքահարկ չվճարի։ Իհարկե, Աստված հեռու տանի։ Հաջորդ հացը դա շրջանառության հարկի հարցն է, մոտավորապես 200,000 քաղաքացի կարելի ասել առնչվում են այս թեմային եւ հիմա 10% են դարձրել այս վայ իշխանությունները, մենք առաջարկում ենք վերադառնալ 5% շրջանառության հարկին, բայց մի լրացումով։ Լրացումը վերաբերվում է նվազեցման ծախսերին։ Նախկինում նվազեցում էր միայն վաճառքի համար ձեռք բերված գումարի փաստաթղթորած ծախսերը, մենք հիմա առաջարկում ենք պերսոնալի անձնակազմի պահպանման, վերազինման, նրանց կրթության հետ կապված ծախսերը մտցնել նվազեցման մեջ մտցնել նաև տարածքների վարձակալման գումարների հետ կապված խնդիրները եւ արտադրողների համար հատկապես հիմա դարձնի 7%, մենք դարձնում ենք 3-3.5%, Հայաստանը պետք է արդյունաբերական բումի երկիր դառնա։ Մյուս խնդիրը դա շահութարկի խնդիրն է։ Կա էստոնական մոդել շահութարկի, դա ենթադրում է, որ շահութարկը վերացվում է։ Իհարկե վերացվում է, չի նշանակում ընդհանրապես է վերացվում, շահութարկը կգործի միայն այն ձեռնարկությունների համար, որոնք ներդրում չեն կատարի եւ շահաբաժների ձևով գումարներ դուրս կանեն բիզնեսից։ Իսկ այն գումարները, որը որ մնալու է ձեռնարկության զարգացման մեջ, չէ, նա շահութարկ դրա հետ կապված չի վճարվելու։ Հաջորդը 5-րդ կետը դա թոշակների հարցն է։ Մոտավորապես 492,000 քաղաքացի Հայաստան Հանրապետության թոշակ է ստանում եւ մենք ինչ պետք է անենք։ Մենք այս մարդկանց կարելի ասել ներկա իշխանությունը մոռացել է։
խափում է, ընդ որում խափում է ամենագարշելի ձևով։ Խոստացել են, որ այս տարի պիտի 5 անգամ բարձրացրել ենք, 5 անգամ բարձրացել ենք, 5 անգամ գործողությունը չի նշանակում 5 անգամ բացարձակ թիվ մուլտիպլիկացիայով։ Այդ խափեությունը, այդ զզվելի խափեությունը, որ բարձրացրել եմ գնացեք, ինչ եք ուզում, կամ բարձրացրել ենք, ասում եմ, նորից են կիրառում, իբր թե, բա անկանխի, երբ որ քեշբեք եք ստանալու, այդ քեշբեկի մեջ է բարձրացումը։ Լավ, ենթադրենք ես թոշակառու եմ, գումարը ստացնեմ, առևտուր չեմ անում, ուր էին բարձրացումը։ Այո։ Առևտուր չեմ անում, ընդհանրապես չեմ անում, օգտվում մենք կանխիկով, ենթադրենք սայլակների վրայից կամ ենթադրենք դրսի այդ կրպակներից։ Երկրորդն էլ տեսան ամենաշատը կոմունալ վճարումներից են օգտվում, դա էլ հանեցին այդ։ Բնականաբար, հիմա խնդիրը թոշակառուն հետ կապված, ես հայակվե ազգային քաղաքական միավորման անունից լիազորված եմ հայտարարելու, որ մենք իշխանության գալու, իշխանության մաս կազմելու դեպքում, պարագայում 15-ից 20% թոշակները բարձրացնելու ենք։ Հստակ թիվ։ Ունենք այդ հնարավորությունը։ Այդ հնարավորությունը կա։ Հիմա բնականաբար բոլորը հարցնում են, բա այդ հնարավորությունը որտեղ է։ Այդ հնարավորությունը գիտեք որտեղ է, դա աշխատանքի մեջ է եւ գողության բացակայության մեջ է։ Աշխատանքի մեջ է, որովհետեւ Հայաստանի Հանրապետությունը ունի աշխարհական այնպիսի դիրք, մենք այնպիսի հնարավորություններ երկիր ենք եւ այս հնարավորությունները օգտագործելով մենք կարող ենք գալ դրան տարեկան 10-12% տնտեսական մենք աճ պետք է ունենանք։ Հաջորդը, որ ես ասացի, գողության բացակայությունը, ընդհանրապես այդ անիֆի հետ կապված փոխկացված պատմությունների մեջ կարծես թե 60-70 միլիոն դոլար ինչ որ գումարներ կան, որոնց մասին համարյա թե բոլորն են խոսում, բայց ոչ ոք չի ասում վերջ-վերջո այս գողերը ինչու են նորից իրենց հարմարավետության զոնայում նստած։ Ուրիշին են կոռուպցիոներ անվանում։ Կոռուպցիոներ անվանում են չեն անվանում, ես մի այլ հարց եմ տալի։ Snoop Dogg-ի հետ կապված 6 միլիոն դոլար այս մարդը պետական բյուջեից փող է գողացել։ Պարզապես գողացել է այս մարդը 6 միլիոն դոլար, այդ փողը ուր է։ Կամ այլ հարցեր, բազմաթիվ են այս հարցերը, կոռուպցիոն չասեմ, այն բացահայտ գողության այս բուրգը, որ հիմա կառուցված է, աշխատում է, ամեն օր աշխատում է, մի օրինակ կարող եմ բերել։ Այս վերջերը հայտարարեցին, բա քաղաքացիները դուք քանի որ լավ վճարումներ չեք անում, մենք բաներ, տրոլեյբուսներ էլեկտրական չենք բերելու։ 45 հատ ծրագիր կար, լավ, այդ չաշխատելը, բա ասում եք կաշխատի։ Հիմա ինչ ոնց որ Մարսի կապիտալում են ասում, որ ասում է հանրային հարստության բոլոր աղբյուրներից կբխի հարստությունը, բայց ինչի չի բխում, որովհետև հաշվարկից զատ կան նաև ստվերային հաշվարկներ եւ այդ գողության այս ամբողջ բուրգը պետք է քանդվի։ Հիմա մի խնդիր էլ կա, դրա մասին ես ուզում եի առանձնակի անդրադառնամ այդ 10-12%-անոց աճի հետ կապված։ Մենք ինչ ենք մտնում, որ Հայաստանի Հանրապետությանը առնվազն 10-12%-անոց տնտեսական աճը պետք է։ Մենք ուսումնասիրություններ ենք կատարել եւ ես ձեզ անկեղծ ասեմ, սարսափելի պատմություն է այդտեղ մեր համար։ Հայաստանի Հանրապետությունը իր 20 միլիարդ դոլարանոց բյուջեով եւ մոտավորապես 5-ից 6% տարեկան աճով 82 միլիարդ դոլար տնտեսություն բյուջե ունեցող եւ տարեկան 2% աճ արձանագրող Ադրբեջանի հետ կարող է հավասարվել միայն 2037 թվականին։ 2037 թվականին, երբ որ մենք կունենանք 10-12% աճ։ Միայն այդ դեպքում մեր հնարավորությունը կլինեն հավասար գոնե տնտեսական դաշտում։ Տնտեսական դաշտը դա սպառազինություն բերող, ինքնաթիռներ բերող, տանկեր ստեղծող, անօթաչուների պարսեր ստեղծող այդ արդյունաբերությունն է։ Իրական խաղաղության բանաձևը։ Իրական կարողության բանաձևը։ Եթե մենք մեր առջև չդնենք այդ նպատակները, մեր հնարավոր հավասարեցումը այս տեմպերով շարունակելու դեպքում, եթե ոչինչ չփոխենք, միայն 2054 թվականին Ադրբեջանին կարող ենք հավասարվել։ Իսկ 10-12% աճի դեպքում 17 տարի հետո Հայաստան Հանրապետությունը Կովկասում կդառնա իրապես հավասարներից մեկը։ Այս խնդիրը մեր առջև դրված է եւ այս խնդրի համար պետք է մենք մոռանանք այդ կուսակրոնության
փոփոխության, կուսակրոնության, ստուգման, զանազան հարցերը հարցերից վատթարագույնը գիտեք որն է, երբեք չմկրտված, ամուսնական ծեսով, երբեք եկեղեցու չհարաբերված, պետական կանոնավոր կերպով ամուսնություն չգրանցած, երբեք եկեղեցուն չհաղորդված, երբեք եկեղեցուն խոստովանություն չկատարած, երբեք տիրունական այդ տոներին չմասնակցած, երբեք մեկ կոպեկ այսպես բարեգործություն չկատարած անձիկ հավաքվել են, ինչ որ խոսում են Աստվածաշնչից, եկեղեցին վերադարձնում, մոռանալով քանի եկեղեցի վերադարձից, ես ընդհանրապես ասեմ, որ հոկտեմբերի 6-ին Պրագայում այդ անձնավորությունը, երբ որ ճանաչեց Արցախը Ադրբեջանի կազմում, նա փայլուն գիտեր, որ Արցախում ամփոփված է քրիստոնեական հավատի առաքյալներից Թադևոսի մասունքները Դադիվանքում։ Նա փայլուն գիտեր դրա մասին։ Ինչ արեցին։ Ոչինչ ճանաչեց Ադրբեջանի կազմում։ Այդ մեր սրբավայրերը մոտավորապես 137 սրբավայրեր, մոտավորապես 200 չափ մատուրներ, կոթողներ, քրիստոնեական հավատքի մեր ապացույցները, չէ՞։ Դրանք ինչ է լինելու։ Դրանք Ադրբեջանը հետևողականորեն վերացնելու է։ Ինչպես վերացեց Կապույտ եկեղեցին Ստեփանակերտում, ինչպես վերացեց բազմաթիվ եկեղեցիներ եւ նորակառույց եւ բավականին երկար պատմություն ունեցող եւ այս իմաստով հանձնել հակառակորդին սրբազան ուխտի կոթողները, սրբազան ուխտի ճարտարապետական ապացույցները եւ հավատքի ապացույցները նաեւ եւ դրանից հետո ճամարտակել ինչ որ կուսակրոնության այս բանաձևերի մասին, այդ կուսակրոնության թեման, գիտեք, դա զազրելի թեմա է նաեւ այն իմաստով, որ այս ամենին հետևող երիտասարդությունը ներքաշվում է կիսա էրոտիկ, այսպես է բարբաջանքների դաշտ։ Ազգային ժողովում, այսպես մի խնդիր կա, երեխաներին երբ որ բերում են ազգային ժողով, որպեսզի նրանք դիտարկեն մեր падգամավորների, այսպես մեր ընտրված падգամավորների աշխատանքը, այս ընդհանրապես առաջարկում, որ հիմա այդ երեխաներին ընդհանրապես չբերեն ազգային ժողով։ Ծնողներին կոչ եմ անում չուղարկել։ Ազգային ժողովը դարձել է այն վայրը, որտեղ հայհոյանքը, լուտանքը, քացիներով իրար հետ հարաբերություն պարզելը, հարու տալը, կոտոշներով իրար հարու են տալիս։ Ինչի մասն է խոսքը։ Ես մի օրինակ բերեմ պատմական այդ իմաստով կարճ։ Գրաֆ Կոմս դե Անուցիո կար Մուսոլինի ընկերներից մեկը։ Բավականին արկածախնդիր եւ հետաքրքիր կյանք է ունեցել։ Այս անձնավորությունը, երբ որ Իտալիան այս ժամանակ Իտալիահույսը գտնվում էր Ավստրո-Հունգարիայի տիրապետության օրոք, նա ինքնաթիռ է վարձել եւ իր ընկերների հետ միասին գոմաղբը այդ ինքնաթիռից լցրել է Ավստրո-Հունգարիայի այդ ազգային ժողովի տանիքի վրա վերևից։ Եվ նա հարցել են, իհարկե դատապարտեցին մի կես տարի ինչ որ նստեց, չէ՞, բայց ասում էր այդ վայրը իր մեջ չի կրում այլ ընդհանրենք հնարավորություն, բացի իր վրա գոմաղբի շերտ ունենալուց։ Պարոն Կոմենդացյան, շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար։ Համեցեք։ Օրակարգն այսօր այսպիսին էր, այն ամփոփեցինք տնտեսագետ, Հայ ԱՔՎ միավորման անդամ Հրայր Կոմենդատյանի հետ։ Կհանդիպենք։